Selçuklu'nun imasını erkosum. Selçukları, ner tapansatın Hazar yatanasını mektubu manas girdi, çakadamardı çedi aspes kocuz Anatolia. Asıkın Pokrasya, asıkın kavalıç. Ben de, inç hetkek var onun. Asıkın da istaf bir de, aveli kam angeğt zinen, kam el, inçpes Samuel nasas, nakındırı diye var, zerçtan çıpçatsın var. Da, mi depkum du, ahtamar nasıl ver anarokum, nıran 30 kilometre ravurtan vura bürnümez karukanda sanın buldozerin arav gedinine savasırıstım. Uravın, inknin artan ays pastı, nişan akımı var. Nıran, et bolur, zarayısının kalkakan nıpatak nerin. Üst yere uytin, ayıf mekal momentel etke nişel, yere uzume. Hayri nikatmam veraber munki barelavelu tıbavortun el de estekce. Acıvum en? Որոշ չափով իհարկե եթե այդքան եկեղեցի դու որ հաշվեցիր վերանորոգեն գոնե այդպես կնգալվի որ իրենց վերաբերմունքը փոխվի գուցե ներքուստ էլ զգում են դրա անհրաժեշտությունը որովհետև ցեղասպանությունը դիադականները սկսեցին քեմալականները ավարտեցին որից է դա չնայած Լոզանի պայմանագրի մի քանի հատվածները կարծեմ 42-րդ հատվածները Թուրքիայի բարդավորությունը պահպանել Հայկական մշակույթի հետքերը եկեղեցիները եւ այլն ոտնահարեցին, այսինքն ակնհայտ թշնամական քաղաքականություն էին վարում։ Ըստ երևույթին ասկում եմ, որ այդպիսի թշնամական քաղաքականություն որևէտեղ չեն հասնի։ Պետք է ինչ որտեղ բարելավեն, եթե չեն բարելավում, գոնե բարելավելու պատրանք ստացան։ Ես Մոսկվայի զրուցակիցներին հարց ունեմ, մասնավորապես Տեր Հակոբին պետք է հարցնեմ հետեւյալը։ Ցեղասպանության հարցը ենթադրենք մի կողմ ենք թողնում։ Ակնհայտ է եւ Թուրքիայի իշխանությունները դա ճանաչում են, չեն կարող չճանաչել, որ Ախտամարը հայկական եկեղեցի է։ Եվ եթե մինչեւ 15 թվականը սեփականատերը եկեղեցու եղել է հայ առաքելական եկեղեցու Պոլսի աթոռը, ապա արդյոք զուտ իրավական հարթության մեջ ճիշտ չէ խնդիրը դիտարկել։ Արդյոք հայկական հայ առաքելական եկեղեցին իրավական հիմքերը չունի բարձրացնել միգուցե նույնիսկ եվրոպական դատարաններում մարդու իրավունքները եվրոպական դատարանում սեփականությունը տիրոջը վերադարձնելու հարցը։ Տեր հայր, դուք տեղեկացված կլինեք, նման հարց քննարկվել է Մայրաթորում կամ միգուցե Պոլսի պատրիարքությունում։ Դրա համար երևի քննարկել է արժի քննարկել փաստաբանների, իրավաբանների հետ։ Մեր փաստարկները այս հարցում ամուր են թե ոչ։ Անշուշտ Մայրաթորում քննարկվել են եկեղեցիների հետ կապված այդ հարցերը, բայց ես չեմ կարող այս պահին պատասխաններ տալ։ Պետք է ասեմ, որ եկեղեցին ամբողջությամբ իրավունքը ունի պահանջելու այն, ինչ որ իրեն է պատկանում, որովհետև դա հայ առաքելական եկեղեցի է, ուղղակի վերցնել թանգարանի վերածել կամ տարեկան մեկ անգամ թույլ տալ պատարակ մատուցվել եկել, մեզ համար դա անընդունելի է։ Մենք համարում ենք ոչ լիարժեք քայլ Թուրքիայի կողմից, Թուրքիայի իշխանությունների կողմից։ Հետևաբար անշուշտ իբրև հայ առաքելական եկեղեցու հոգևորական ցանկալի կլինի, որպեսզի հաճախակի եկեղեցուն պատարակներ մատուցվեն, որ եկեղեցին ամբողջությամբ գործի, որտեղ հայի կյանքում հայ մարդու կյանքից ներդ եկեղեցու դերն ու կարևորությունը այլ է։ Գիտեմ, որ վերջին տարիների ընթացքում դատարաններում, մասնավորապես մարդու իրավունքների եվրոպական դատարանում, որը գտնվում է Ստրասբուրգում, հայկական հիմնադրամները մի քանի գործ են շահել, որով հաստատվել է իրենց իրավունքը Պոլսում գտնվող, Ստամբուլում գտնվող հողատարածքների, ուրեմն անշարժ գույքի նկատմամբ, և Թուրքիայի իշխանությունները հարկադրված են եղել ուրեմն վերադարձնել այդ տարածքները կամ փոխհատուցել։ Սա հետաքրքիր և լավ նախադեպ է։ Միգուցե իսկապես ինչ եք կարծում, այս հարցը երևի հետաքրքրի նաև պարոն Նավոյանին և նա կարծիք կունենա այս հարցի վերաբերյալ։ Հեռանկար կարող է ունենալ այսպիսի մոտեցումը, պարոն Նավոյան։ Բնականաբար ես ճիշտ այդ ուզում եմ այդ նշումը անել վերադառնալով այն խնդրին, որ լավ է թե վատ, որ հայ զբոսաշրջիկներ են մասնակցել պատարակին։ Մեկ բան է, երբ պատարակին հայկական եկեղեցում Արևմտյան Հայաստանի տարածքում հայը մասնակցում է իբրև զբոսաշրջիկ, մեկ այլ բան է, երբ մասնակցում է իբրև իրավատեր։ Ահա այս ուղղությամբ է, որ պետք է քայլեր ձեռնարկվեն։ Եվ անդրադառնալով նաև այն հարցին, թե
Թուրքիան ահա նախատեսում է նորոգել, վերանորոգել եւս մի քանի հայկական եկեղեցիներ, դա արդյոք ճիշտ քայլ է, լավ քայլ է եւ մենք պետք է դրա կանգնահատենք։ Բնականաբար դրանք ուշացած եւ Թուրքիայի վերջո պարտավորություններն միջազգային իրավունքի շրջանակներում ստանձնած գնահատելու համար մենք պետք է համեմատենք, թե վերջին տասնամյակների ընթացքում քան եկեղեցիներն են թուրքերը քանդել։ Ցեղասպանությունից հետո 900-ից ավել եկեղեցիներ դեռ Արևմտյան Հայաստանի տարածքում կանգուն էին։ Այսօր 200-ից ավել եկեղեցիներ, Սամվել Կարապետյան շատ ավելի մանրամասը կարող է ասել, 200-ից ավելի եկեղեցիներ կարիք ունեն վերանորոգման, 200-ից ավելի եկեղեցիներ փոշիացվել, հողին են հավասարեցվել, եւ երբ Թուրքիան մի քանի քայլեր է անում դարձյալ միջազգային հարավության աչքին տպավորություն թողնելու, մենք պետք է չչափազանցնենք եւ կարողանանք մնալ դրա նշանակության սահմանների մեջ։ Մի քանի հազար հայ զբոսաշրջիկների հրաժարվելը մասնակցելուց վերջին պահին կարծում եմ հենց այս երևույթի լավագույն դրսևորումն է, երբ որ հազարավոր մեր հայրենակիցներ հասկացան, որ կարող են թուրքերի ձեռքին ընդամենը քարոշչական գործիք դառնալ։ Ես կարծում եմ, որ պետք է շատ լրջորեն հետևել Թուրքիայի ներսում ընթացող բանավեճերին եւ այս ուղղությամբ քայլերին, եւ հայկական համակարգերը, պաշտոնական դիվանագիտությունը կարողանան ժամանակին արձագանքել եւ Թուրքիայի նկատմամբ իրավական եւ քաղաքական պահանջներ ներկայացնել։ Մենք իրավատեր ենք, եկեղեցին